մարտական հզորության անկասելի որակներ, պատրաստության ու պատրաստականության մշտական բարձր ցուցանիշներ, մարդկային առողջ փոխհարաբերություններով համեմված կանոնադրական դրվածք եւ ամեն առումով դրամադրող ծառայողական միջավայր։ Եվ եթե անգամ գնդապետ Թաթուլ Հայրապետյանի հրամանատարությամբ գործող տանկային բրիգադի զինծառայողները ունեն մտահոգվելու որևէ առիթ, ապա միայն այն պատճառով, որ այստեղ օրինաչափություն են համարվում միայն գերազանց արդյունքները, հո գնդապետ Լեռնիկ Բաբայանը ծառայողական ու մարտական բազմամյա փորձառության շնորհիվ կարողացել է մարտական պատրաստության ոլորտը, որը ևս լավագույնների շարքում է, առավելագույնս համապատասխանեցնել բրիգադի մարտական խնդիրների բովանդակությանը և տարաբնույթ մարզումների, զորախաղերի և ներդաշնակման համալիր գործընթացների շնորհիվ հասնել համակողմանի պատրաստություն ունեցող ստորաբաժանումների ձևավորմանը։ Այստեղ ուսումնական տարվա ոչ մի ժամանակահատվածում չեն դադարում պարապմունքները, իսկ ոչ ստանդարտ, ստեղծագործ ու շաբլոններից դուրս մոտեցումները, վաղուց արդեն վերենացրել սովորական երևույթների։ Բրիգադի գումարտակներից մեկն է, դարձյալ լավագույնը հավասարների մեջ։ Գումարտակի անձնակազմի մշտապես կարելի է հանդիպել զորային վարժադաշտերում կամ հրաձգարանում, ավակակայանում կամ շարահրապարակում։ Հրամանատարին անձնակազմը հասկանում է կես խոսքից, ծառայողական պարտականություններին վերաբերում բարձր պատասխանատվությամբ։ Գումարտակը գերազանց արդյունքները ապահովել հատկապես անծանոթ տեղանքում, գիշերային պայմաններում անցկացված զորախաղերի ժամանակ, կարողանալով ամենասերմ ժամկետներում զբաղեցնել մարտական կիրառման շրջանները և կատարել պայմանական մարտական առաջադրանքները։ Տանկային գումարտակի բոլոր զինծառայողները վստահեցնում են, հավանական մարտական գործողությունների ժամանակ կարող են և կանեն ավելին, իսկ իրենց տրված բարձրագույն գնահատականը միայն ավելի է պարտավորեցրել։ Տանկային բրիգադը լավագույնս է կազմակերպել նաև զրահատանկային և զորքերի ծառայության աշխատանքները, ինչպես նաև զորահավաքային պատրաստականության համալիր գործընթացները։ Յուրաքանչյուր զինվորական պաշտոնյա այստեղ իր ոլորտի առաջամարտիկն է, ապրում է իր ներկայացրած բնագավառի ամենօրյա հոգսերով և գիտակցում, որ յուրաքանչյուր առաջին հայացքից անգամ աննշան թվացող դետալ հանդիսանում է հենց այն կարևոր հիմնակարը, որի վրա հենվում է խորհրդային միության զրահատանկային զորքերի փառաբանված մարշալ Համազազ Բաբաջանյանի անունը կրող տանկային բրիգադը իր ամբողջ հզորությամբ։ Բրիգադի հրամանատարը սիրում է կրկնել, որ ժամկետային զինծառայողներին թերագնահատել պետք չէ և անհրաժեշտ է միայն խնդիրներ առաջադրել, իրականացնել որոշակի վերահսկողություն և սպասել մարտական և ուսումնական այս կամ այն առաջադրանքի հաջող կատարմանը։ Գնդապետ Թաթուլ Հայրապետյանի հրամանատարական գաղտնիքներից մեկն էլ թերևս պատժի և խրախուսանքի ճիշտ կիրառումն է, անպայման խրախուսական մասի նկատելի գերակայությամբ։ Գերազանց ստանող տասակը 6 օր արձակուրդ։ Գերազանց ստանող տասակը, տասակը 6 օր արձակուրդ, տասակը Սա տարիներով մշակված և իր կենսունակություն ապացուցած մոտեցում է, որը ինչպես տեսնում ենք լիովին արդարացված է և արժանի ընդօրինակման։